Չտակ, փուր չտակ։ Ժողովուրդ ջան, իմ հայ ժողովուրդ, Կոտայքի մարզի ջոկատնա, էսի հենց նոր ադրբեջանական դիվերսիային գետին տապալեցինք, իրանց զենքնա, Արունոտ, նայեք, կանիս էս պարեմ, հեսա, Արունոտ, դիվերսիային խփեցինք, զինաթափեցինք, դրա մայկենա, դրա եղած չեղածնա, տղեք ձեռով արեք, էսի սիգարետնա, ջեբից, ամեն մեկը մի բան, վերցելա, դեղերը, այդքան որ ասում ենք, ժողովուրդ ջան, նայեք, որ իրոք ճիշտա, դեղերը, սաղ սրսկվում են, գալիս են, բայց դե մեր հայ ժողովուրդ, խնդիր չկա, ախպելներ, ող չունեք, քֆուր մի տվեք մենակ, էսի էս շտիկնա, էսի կուզյայիս մնաց, ավտոմատել մնաց ինձ, ժողովուրդ ջան, այդքան բան, ցավն է տան, մի հատ պարեմ ինձ էլ, ես էլ ես եմ, երեմ եմ կույսը տես, ողջ են հայ ժողովուրդ, ձեր ցավը տալ եմ, հաղթելու ենք, միայն հաղթանակ, հաղթելու ենք, որ մեր հաջորդ ծերունդին ես խնդիրը չմնա, հաղթանակ, լավ մնացեք.